Բայց մնա մի քիչ կարճ, որովհետև Հա, հա։ Պարոն Աղազյան, հաջորդ շաբաթ լիագումարը կմեկնարկի եւ ձեր անձեռնմխելիությունից զրկելու հարցը դատախազը արդեն կներկայացնի պատգամավորներին։ Համաձայնություն կտա ձեզ իշխող մեծամասնությունը դատախազի միջնորդությանը։ Ես կարծում եմ, որ համաձայնություն կտա, որովհետև քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից ընդամենը մի քանի հոգի են, որոնք իրավաբաններ են եւ որոնք կարող են այս կամ այն կերպ ադեկվատ կամ ճշգրիտ գնահատել իրողությունները, իսկ մյուսները այդքան իրավաբանական գիտելիքներ չունեն եւ հետեւաբար պետք է հնարավորություն տան դատախազությանը եւ իրավապահ մյուս մարմիններին սկսելու գործընթաց պարզելու այն ինչ է տեղի ունեցել։ Իսկ դուք կարծում եք դա քաղաքական որոշում է, այսինքն չեք կարծում, որ քաղաքական որոշումը արդեն կա։ Ես կարծում եմ դա քաղաքական որոշում է։ Պարոն Աղազարյան, ԿՊ խմբակցությունում հենց ձեզ հետ կապված կայացվել, պարոն Աղազարյան։ Ես կասեմ բանի ժամանակ, ազգային ժողովի նիստի ժամանակ։ Պարոն Աղազարյան, Նիկոլ Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից հայտարարում էր, որ պետք է լծակներ գտնել ձեզ մանդատից զրկելու համար։ Կարծում եք Փաշինյանի այս հայտարարությունը նաև դեր ունեցավ, որ դատախազը ամեն դեպքում այս գործով գա խորհրդարան։ Ինձ մանդատից զրկելու համար կա շատ Մանդատը չէ, անձեռնմխելիությունից զրկելու։ Ոչ, պարոն Փաշինյանի նպատակը ինձ մանդատից զրկելն է։ Եվ ինձ մանդատից զրկելու համար կա շատ գեղեցիկ ռեալ ճանապարհ։ Գյումրու ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պարտություն է կրում եւ վարչապետը գնում է արտահերթ ընտրությունների, հետեւաբար բոլորը, այդ թվում նաև ես, զրկվում ենք մանդատից։ Նման տեղեկություն ունեք, չէ՞ մի րոպե։ Լինելու է Գյումրիից հետո, եթե քաղաքացիական պայմանագիրը պարտվեց, արտահերթ ընտրություններ, պարոն Աղազարյան։ Ինչ հիմքով եք ասում դա, ինչու է։ Չեմ ասի ինչ հիմքով, պետք է ասեմ, երբ որ այդ բանը տեղի ունենա, որպեսզի հիմնավորեմ իմ տեսակետը։ Չեմ ուզում հուշեմ, որովհետև ես չեմ ուզում որ լինի արտահերթ ընտրություններ։ Ձեր կարծիքով հիմա Նիկոլ Փաշինյանը ինչպիսի ռեյտինգ ունի։ Ամենաբարձրն է ռեյտինգը բոլոր դեպքերում։ Կարծում եք, որ նա